Թուրքիայում եւ Սիրիայում երկրաշարժից հետո իսկական քաոս է։ Աղետի գոտում նոր հետ ցնցումներ են գրացվում։ Զոհերի թիվը անցել է 41,000-ը։ Հլատակներից ողջ մնացող մարդ գտնելու հույսը ժամ առ ժամ կորում է, բայց հրաշքներ լինում են։ Երկրաշարժից 222 ժամ անց փրկարարները փլատակների տակից դուրս են բերել մի կնոջ։ Բացի այդ, թուրքական լրատվամիջոցները Երևանից ցուցադրում են այս տեսանյութը, որտեղ երևում է, թե ինչպես են 7 հարկանի շենքի փլատակների տակից դուրս բերում 77-ամյա տատիկի։ Էրդողանի ժողովրդին վստահեցնում է, որ ողջ թե մեռած, ամեն գնով բոլորին փլատակների տակից դուրս են բերելու։ Մենք կշարունակենք մեր աշխատանքը, մինչև դուրս չբերենք փլուզված շենքերի տակ մնացած վերջին քաղաքացուն։ Երկրաշարժից ավերված կամ անբնակելի դարձած բոլոր տներն ու աշխատատեղերը կվերակառուցենք եւ կհանձնենք օրինական տերերին։ Հիմա հազարավոր թուրքեր լքում են Թուրքիան, քանի որ չեն հավատում Էրդողանի խոստումներին, թե 1 տարի հետո նրանց բնակարաններ են տալու։ Երկրաշարժից տուժած 10 քաղաքում զոհվածների հարազատները բողոքի ալիք են բարձրացրել։ Նրանք անիծում են Էրդողանին եւ նրա կառավարությանը։ Ստորգետնյա ցնցումները գուժում են նաեւ քաղաքական երկրաշարժ։ Մի քանի ամսից Թուրքիայում ընտրություններ են։ Էրդողանը հույս ուներ հաղթել, ամեն ինչ կարող է փլուզվել։ Լենա Կարապետյան, ժամը լրատվական։